Ապրեք, ապրեք, անջատիկ, պատասխանեմ, ապրեք. Երևանի թիվ 201 հիմնական դպրոցի տնորեն Մարիամ Շոլինյանն է։ Նրան ցույց ենք տալիս դեռևս դեկտեմբերին արված մի ձայնագրություն, որում լսելի է, թե ինչպես է ավան վարչական շրջանում տեղի ունեցած դպրոցի կառավարման խորհրդի ընթացքում վիրավորում նիստի որոշ մասնակիցների, որոնք Շոլինյանին մեղադրում են դպրոցը այսպես ասած քանդելու մեջ։ Այս խնդրի մասին Ֆակտոր TV-ի ահազանգել են թիվ 201 դպրոցի մի խումբ ուսուցիչներ եւ ծնողներ, հայտնելով, որ դպրոցի տնորենը ցուցաբերում է ոչ կորեկտ վարք, վիրավորում եւ հայհոյում է իրենց, իսկ դպրոցում էլ բարոյահոգեբանական ոչ առողջ նոլորտ է տիրում։ Ինքը Շոլենյանը չի ընդունում իր հասցեին ուղված մեղադրանքները, ասում է, որ դպրոցում ծայր առած բողոքի ալիքը ավան վարչական շրջանի իրավաբան Աշոտ Զաքարյանն է ուղղորդում։ Շոլենյանը պնդում է, Զաքարյանը փորձել է զբաղեցնել դպրոցի կառավարման խորհրդի նախագահի պաշտոնը, սակայն չի ստացվել։ Այն ներկաներին, լինի դա Աբիջդիկ նախկին ուսուցիչ, լինի այդտեղ ներկա ծնող, լինի Աշոտը, հենց ամենամեծ Աշոտը, ես այդ բոլորին ասում եմ. Եթե ես առած բան ունեմ ես ամբողջ արածի մեջ, հենց հիմա ինֆակտը խփի ձեր աչքի առաջ, կարող է այդ կտորը չեն զայնագրել, սկիզբ այդպես է, որից հետո ես ասում եմ, բայց եթե առած մի բան չունեմ, ձեր երեխեքի խերը չտենակ, նրանք ովքեր իսկան բանը աջակցուին վրա սարկում են, ձեր երեխեքը թուրքի ծեռով գնան, ասել եմ, հիմա էլ եմ ասում։ Որոշ ծնողներ եւ ուսուցիչներ սակայն պնդում են, Շոլինյանը չի ապահովում դպրոցի ջերուցման սանիտարահիգենիկ պայմանների հետ կապված պահանջները։ Բանը հասել է նրան, որ դպրոցը շուտով կփակվի աշակերտների ոչ բավարար թվականակի պատճառով։ Կառավարության դեկտեմբերի 15-ի որոշման համաձայն Երևանի թիվ 201 հիմնական դպրոցը միացման ձևով վերակազմակերպվում է, միանալով Երևանի թիվ 124 հիմնական դպրոցին։ Այժմ անցկացվում է գույքագրում, շուտով դպրոցը կդադարի գործունեություն ծավալել։ Շոլինյանը սակայն պնդում է, ով էլ լիներ դպրոցի տնորենը, այն պետք է փակվեր։ Նրա խոսքով վարչական շրջանի ներկայացուցիչն իր շուրջն է միավորել դպրոցի ուսուցիչներ Մարիամ Գալստյանին եւ Լաուրա Գևորքյանին, ինչպես նաեւ մի խումբ ծնողների, որպեսզի իր հեռանալուց հետո Գալստյանին նշանակեն տնորեն, Գևորքյանին փոխտնորեն։ Ծրագիրը սակայն տնորենի պատմամբ չի հաջողվել իրականացնել կառավարության դպրոցների միավորման որոշման հետևանքով։ Աշոտ Զաքարյանի հետ կապվել մեզ չհաջողվեց, նա մեր զանգերին այդպես էլ չպատասխանեց։ Շոլինյանի հիշատակած ուսուցիչներն այս պահին բուժում են ստանում տանը եւ դպրոց չեն հաջողվում։ Նրանց հետ զրուցեցին քերախոսով, հերքեցին Շոլենյանի պնդումները։ Ընդհանրապես նման մտադրություն չունեմ, չեմ ունեցել, ոչ էլ պատրաստվում եմ ունենալ, ասեմ ավելին, դպրոցի լուծարումից հետո ես պատրաստվում եմ լրիվ այլ ոլորտում շարունակել իմ աշխատանքային գործունեությունը։ Ես երեք երեխաների ծնող եմ հանդիսանում դպրոցում, նաև աղջիկս 9-րդ դասարանում է սովորում ավարտական դասարանում։ Ես իմանալով, լսելով ծնողների քանգատների մասին, կանգնել եմ ծնողական համայնքի կողքը։ Դպրոցում ես սանիտարահիգենիկ վիճակը եւ դպրոցի ջերմաստիճանը չեն համապատասխանել նորմաներին, ու այդ ամեն ինչի մասին անընդհատ բարձրաձայնվելը։ Բարձրաձայնվում է ընդամենը մի քանի ուսուցչի կողմից, որոնք էլ հետագայում բնականաբար թիրախավորվում են։ Տնորենը չի ընդունում մեղադրանքները, ասում է, միշտ էլ ապահովել է դպրոցի կայուն ջերուցումը։ Նրա խոսքով ինքը չէր էլ կարող այդ հարցում գումար խնայել կամ յուրացնել, քանի որ ավելացած գումարը անցնում է պետությանը, ոչ դպրոցին։ Ի դեպ, տնորենի հետ մեր զրույցի ընթացքում աշխատասենյակներ խուժեցին աշակերտների մի խումբ ծնողներ եւ վիճաբանություն սկսվեց։ 8-րդ դասանի դասղեկին ուսմասվարը զանգում է, ասում է, որտեղ են քո երեխաները, Լաուրային։ Այդ որ հիմա էլի արցակուրտի բյուլետենի մեջ է չի գալիս։ Լաուրան հեռախոսով ուսմասմարին ասում է, ես ինքս եմ ասել, որ չգան։ Ես ասացի անմիջապես կանչեք, հետո ինչ ազատ օրենք տվել հիմա, որտեղ են երեխաները։ Տեսնենք դու ինչ իրավունք ունես երեխաներին ասել չգաք։ Այդ նույն կերպ պարզեցինք, 9-րդ դասանին ինքպես ասել են չգաք։ Ոչ, նման բան չի եղել։ Դու պետք է ես 9-րդ դասանի ծնող եմ, նման բան չի եղել։ Երեխաները չեն ուզում հաճախեն դպրոց, որովհետև տնորենը ինքնա։ Ոչ մի երեխա 9-րդ դասանից ոչ մի երեխա չի ցանկանում իր դեմքը տենա ու բարևի։ Տնորենի հետ բանավիճող Մարինե Վարդանյանը դպրոցի կառավարման խորհրդի նախագահն է։ Նա ներկայացնում է մեկ այլ ձայնագրություն, որում լսելի է, թե ինչպես է ինքը մոտենում տնորենին դպրոցի կանոնադրությանը իր պարտականություններին ծանոթանալու համար։ Այնինչ վերջինս իրեն վռնդում է աշխատասենյակից։ Շիլոյանն էլ իր հերթին պնդում է։ Վարդանյանն ապօրինաբար է ընտրվել կառավարման խորհրդի նախագահի պաշտոն։ Դուք շան ոչ էլ տոպնեք, գնացեք, ռադել եք, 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 ռադել եք,
Ծնողներից ոմանք մտահոգված են հենց տնօրենի վարքագծով, ասում են նրա արարքները չպետք է անպատիժ մնան։ Ոմանք էլ շեշտում են, իրենց հիմնական ցանկությունն այն է, որ դպրոցը չփակվի։ Մեր պայքարենա, որ դպրոցը չփակվի, որ մեր երեխեքը նեղվում են, ասենք դպրոցից դպրոց, նոր միջավայր, շատ դժվար է լինելու։ Երեխեքը արդեն մեկը մյուսին ամբողջ օր հետ են խոսում, որ մենք չենք ուզում ուրիշ դպրոց գնանք։ Մենք համակերպվել ենք, կան ուսուցիչներ, որ շատ գոհ են, շատ լավ ուսուցիչներ են, մեծ մակարդակով։ Հա, ուղղակի մեր ուզածայինա, որ դպրոցը չփակվի, ուղղակի որոշակի փոփոխություններ լինեն, այս դպրոցի անունը մի քիչ բարձրանա։ Թիվ 201 դպրոցի անձնակազմը մտադիր է խնդրագրով դիմել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին դպրոցի փակումը գոնե մինչև ուսումնական տարվա ավարտ հետաձգելու համար։ Իսկ բողոքի ալիք բարձրացրած ուսուցիչներն ու ծնողները հույս ունեն, որ եթե տնօրենը փոխվի, գուցե հնարավոր կլինի պահել դպրոցը։ Նրանք անկախ դպրոցի փակվել չփակվելուց ցանկանում են տնօրեն Մարիամ Շոլինյանին տեսնել պատժված։ Յուրաքանչյուր աշխատողի աշխատաժամանակի և հանգստի ժամանակի սկիզբը և ավարտը սահմանվում է գործատուի կողմից։ Աշխատողը պարտավոր է աշխատել սահմանված ժամանակացույցերին համապատասխան։ Գործատուն պարտավոր է ստույգ հաշվառել աշխատողի աշխատաժամանակը։ Աշխատաժամանակի նորմալ տևողությունը չի կարող գերազանցել շաբաթական 40 ժամը։ Առանձին կատեգորիայի աշխատողների աշխատաժամանակի միջին տևողությունը շաբաթվա ընթացքում կարող է կազմել 48 ժամ։ Աշխատանքային օրենսգրքի նոր կարգավորումներով վերանալու է առանձին աշխատողների 24 ժամյա աշխատանքային օրը։ Նման աշխատանքների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Տարբեր գործատուների կամ նույն գործատուի մոտ երկու և ավելի աշխատանքային պայմանագրով աշխատողի ամենօրյա աշխատաժամանակի տևողությունը, ներառյալ հանգստի և սնվելու համար ընդմիջումները, չի կարող գերազանցել օրական 12 ժամը։ Աշխատավարձը պետք է աշխատողին վճարվի յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Աշխատավարձը վճարվում է Հայաստանի Հանրապետության արժույթով և կարող է վճարվել կանխիկ կամ անկանխիկ բանկային վկայագրով, չեկերով կամ աշխատողի նշած բանկային հաշվին դրամական փոխանցումով։ Ընդ որում, Երևան քաղաքում գործունեություն ծավալող 10 և ավելի աշխատող ունեցող գործատուն աշխատավարձի վճարումները պետք է կատարի անկանխիկ եղանակով։ Գործատուի կողմից սահմանված կարգով կամ ժամկետներում աշխատավարձ չհաշվարկելու կամ չվճարելու կամ ոչ աշխատողի մեղքով առաջացած պարապմունքի ժամանակ վճարում չկատարելու դեպքում նշանակվում է տուգանք խախտում թույլ տված անձի նկատմամբ յուրաքանչյուր աշխատողի մասով չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։ Նույն խախտումը, որը կատարվել է վարչական տույժի միջոցներ կիրառելուց հետո կրկին անգամ 1 տարվա ընթացքում, առաջացնում է տուգանքի նշանակում յուրաքանչյուր չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։